Բարև ձեզ, Factor TV-ի եթերում ենք զրուցում ենք ազգային ժողովի իմ քայլը խմբակցության անդամ Վահագն Նովակիմյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նովակիմյան, իմ առաջին հարցը՝ երեք կառավարվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Գևորգ Լորեցյանը։ Ինչպես եք մեկնաբանում այդ փաստը։ Պարոն Լորեցյանը աշխատանքում ձերբակալվել է։ Ճիշտ ասած, իմ համար այսպես ենք շոկային նորեր, որ այստեղ ուղղակի ցած ասեմ, մեկնաբանել բան չկա, իրավապահներն են քննում են, թող քննեն, մենք ասել ենք, շատ լավ, շատ մենք ընկերներ ենք, այս դեպքում դա համար ասում, իմ համար դա ուղղակի շոկային տեղեկություն էր, ու բայց ասել ենք, ելի ասելու ենք, ով ինչ անում է իր արածի համար, պետք է պատասխան տա, կապ չունի, նախկինում արել, այսօր անում, թե վաղը կանի։ Ձեր ընկերնացերին։ Հա, դա ամենևին։ Ու այստեղ ուղղակի իրավապահները թող քննեն, թող։ Պարոն Նովակիմյան, ձեր կարծիքով ինչու մոտ 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացող պաշտոնյան ըստ էության, որ նոր արժեքներով եկել իշխանության, ըստ մեղադրանքի չդիմացավ գայթակղությանը։ Ես ճիշտ ասեմ, ես այսպես եմ, քանի որ չեմ տիրապետում նախաքննության այդ նյութերին, ինչև դա չհրապարակվի, հասկանում եք, ես չգիտեմ մարդկային տեսանկյունից, դա այսպես եմ, ես այնպիսին, ինչպիսին ճանաչում եմ Լորեցյանին, հաստատ ինքը չպիտի այդպիսի բան, ես չէր կարող, բայց մի փաստ մնում է, փաստ, որ ձերբակալվել է ու մեղադրանք առաջադրվել, ոնց հասկացա, այսինքն ավելի ճիշտ կասկածվում է, ներկա այսպես կարգավիճակ կասկածվում է, այսինքն այդ ամեն ինչի պատասխան պիտի դա նախաքննության մարմինը, այսինքն ասեմ այդտեղ թե ինչու, ես օրինակ կներեք, բայց մարդու էությունը բնությունը այնպիսին է, որ մարդը կարա ասենք փոխվի, կա ասենք չգիտեմ ինչ-որ բան լինի իրականում, ես ուզում ասեմ այդտեղ կարակ դնեք, ասենք դնեք մարդու էության, ասենք հոգեբանների եւ այլ ուսումնասիրությունները նայեք, այդպես կարելի է կռալ թե ինչ, բայց այս դեպքում ուզում ասեմ այդ նման չէ, թե ինչու, դա լինի շատ ցավալի, շատ վատ բան է, բայց փաստ մնում է փաստ։ Երկու օր առաջ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը բոյկոտեց խորհրդարանի նիստի աշխատանքը այն պատճառով, որ Ալեն Սիմոնյանը ասել էր, թե Բարգավաճ Հայաստանն էր ասել, մասնավորապես Նայիրա Զորեբյանին, թե դուք քանի գլխանի եք, որ Նիկոլ Փաշինյանին չընտրեք վարչապետ, ինչպես է գնահատում Ալեն Սիմոնյանի այդ արտահայտությունը եւ ԲՀԿ-ի քայլը բոյկոտը։ Չէ, տեսեք, Ալեն Սիմոնյանը ինչու ասեց, նա ասեց ժողովրդի կամքը չկատարեք, ինչ, հայ ժողովրդի կամքը չկատարեք, իրոք հայ ժողովրդի կամքը չէ կատարող քաղաքական ուժ։ ԲՀԿ-ն ինչ է ասել, որ մենք չլինենք, դուք չեք կարող ընդունել վարչապետ։ Այո, դա նկատում էր մայիսի 8-ի 18 թվականի մայիսի 8-ի ընտրություններ, բայց բոլորս հիշում ենք մայիսի 8-ի ընտրությունները ինչ պայմաններում է եղել։ Մայիսի 8-ի ընտրություններին նույնիսկ նախկին իշխանությունները պարտադրված եղան ապահովել ընտրությունը, որպեսզի ժողովուրդը, ասենք ժողովրդից հասումը թույլ չտա, որպեսզի այդ ասած մարդիկ ասում են այդ զայրույթը զսպեին, ուզում ասեմ այստեղ, ու թերապես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը չկատարող որևէ քաղաքական ուժ անհատ չի կարող լինել, դա իրոք այդպես է։ Եվ հետո Ալեն Սիմոնյանը ճիշտ էր։ Ալեն Սիմոնյանը ասած դա էր, որ այսինքն այդ ոչ թե դուք մեզ եք լավություն արել, դուք ընդհանրապես ժողովրդի կամքն եք կատարել, որտեղ ասում եմ չի կարող ուղղակի չկատարել ժողովրդի կամքը։ Իսկ ԲՀԿ-ի բոյկոտը իրենք այնու մասին իրականում ԲՀԿ-ի բոյկոտը իրաց պիտի հարցնեիք, հասկանում եք, որտեղ իրանք ստացիոն դե այնտեղ գնում էր քաղաքական բանավեճ էր գնում, սուր բանավեճ էր ամբողջ օրը գնում, եւ վերջում իրանք այդպես որոշեցին, այդպես բոյկոտը խորհրդարանի աշխատանքների վրա։ Իհարկե ոչ, թափես ես ասեմ, թափես բոյկոտը այդ ամենա վատ քաղաքական քայլնա, որը արվում է, դա կլինի այս դեպքում, դա նախկինում է եւ այլ եւ միշտ բոյկոտը, միշտ ինքը բան է, ասես ասեմ, ինքը ոնց որ մարդի դաշտից փախնելու պես մի բան է,
Այսինքն ինքը անարդյունավետ է, քաղաքական գործունեության մեջ բոյկոտը, եթե դու ուղղակի համոզված ես, որ այդ բոյկոտով գործընթացը այսպես ասենք շահեկան քո համար քաղաքական, տեսանք, շահեկան ուղով է ստանելու, չէ՞, այսինքն դիմացին ստիպելու ես, ոնց որ քո այդ քո կշիռի այդ հաշվին ըստ եւ այլ, այսինքն այդ քաղաքական, այսինքն ինչ որ խնդիր ես դրել, դու դրա լուծումը, եթե դա լուծում բոյկոտով չես նա, այլ ընդհանրապես նեղացվածի, ասենք, մանու կեցվածքով գնալու ես, ասենք, հեռանալու ես, դա երբեք երբեք որևէ իր մեջ դրա կամ խնդրի լուծում չի տալու։ Պարոն Նովակիմյան, բայց այդ բոյկոտը ծնվեց այն դեպքից, երբ Ծառուկյանը ներկայացրեց Աբու Դաբիի, ասես, ներդրողների պատմությունը, որոնք եկել են հանդիպել են քաղաքապետի հետ եւ հիասթափված հեռացել են։ Ըստ ձեզ այնուամենայնիվ Աբու Դաբի այդ ներդրողներին հիասթափեցնելը ո՞վ չի անդառնա Հայաստանի ներդրումային միջավայրի վրա։ Ես կարծում եմ վերջին երկու օրերին այդ պատմության հետ կապված այն մանրամասները, որոնք որ ներկայացվեցին, բոլորի համար պարզ է, որ այստեղ ներդրումների մասին չէ, ներդրում չէ, հասկանու՞մ եք, ասենք ես ինձ ասեմ, Հայաստանում երևի, չգիտեմ, հարյուրավոր ձեռնահասներ կգտնվեն, որոնք որ եթե իրենց կենտրոնում քաղաքի ամենասրտում տարածք, այսպես ենք տարածք տան, չէ՞, իրենք բիզնես կհիմնեն, հյուրանոց էլ կսարքեն, հիվանդանոց էլ կսարքեն, նա ասեմ, դա այսինքն այդ մոտեցումը, որ մեզ տվեք քաղաքի կենտրոն, թագաժառանգ լինել, այո, Հայաստանում համոզված եք, որ հիմի դրեք, ասենք, այն 1000 խոշոր հարկատունների ցանկով կարող եք դնել մի 100-ին ընտրել եւ հարցնել, օրինակ, որ ձեզ Երևանի քաղաքապետարանը կենտրոնում տարածք տրամադրի, դուք օրինակ հյուրանոց կսարքեք թե չէ, կամ ասենք ժամանակակից հիվանդանոց, քաղաքի կենտրոնում ամենասրտում, որտեղ որ ամենաթանկ գոտին, անվճար, ինչպես իհարկե, հա, հարցրեք, տեսեք ով ասելու չէ, ասում եմ, մեր 1000 խոշոր հարկատունների երևի կեսը կասի, ասում եմ, դա համար պետք չի գնալ, չգիտեմ, աշխարհի աշխարհ բերել շեյխի, շեյխի ներկայացուցիչ, ներկայացուցիչ։ Խորհրդարանում այսօրին քննարկվում է սահմանադրական հանրաժողովի մակարդակով, համենայն դեպս քննարկվում է սահմանադրական դատարանի անդամներին սոցիալական երաշխիքներով թոշակավորելու նախագիծը։ Վաղ կենսաթոշակի օրինագիծն եք ասում, այսպես է, համարում դենց է չակերտավորում։ Ես միջազգային ժողովրդական ծառայության մասում, եթե սահմանադրական դատարանի անդամները հրաժարվեն օգտվել այդ նախագծից մինչև, այսինքն այդ նախագծի առաջարկած պայմաններից մինչև հունվարի 31-ը, ի՞նչ է սպասվում նրանց եւ ինչպիսին կլինի օրենքի ճակատագիրը, պարոն Նովակիմյան։ Տեսեք, հասկանու եք, մեր որպես նկատում ունեմ քաղաքական մեծամասնության խնդիրը ոչ թե որ անպայման այսպես ենք 100% ինքը պիտի, ասենք, քայլը համաձայնի դրա համար անենք, չէ, մեր խնդիրն է կա համանրադրական դատարան ճգնաժամ, կա, եւ մեր խնդիրն է լուծման ուղիներ առաջարկել, հնարավորություններ ընձեռել նույն այդ համանրադրական դատարանի անդամներին։ Դուք ընդդուպ օրենք եք գրել այդ մասին, այսինքն որպես լուծման ուղի, հիմա իրենք հրաժարվում են, չեն օգտվում, ուրեմն այլ լուծման ուղի կառաջարկենք, կամ արդեն մենք կնախաձեռնենք, ուզում ասեմ, այսինքն խնդիրը ճգնաժամը կա եւ այդ ճգնաժամը պիտի լուծվի, սահմանադրությունը հնարավորությունը ընձեռում է եւ այդ ճգնաժամը պիտի լուծի, այսինքն քաղաքական մեծամասնության խնդիրն է այդ ճգնաժամը լուծել, հիմի գործիքակազմ չէ, ասենք այս դեպքում այս գործիքակազմն է կիրառվելու, նա ստե հնարավորությունը, այսպես են, օգտագործեցին խնդիրը, լուծվեց, չէ՞, ճգնաժամը լուծվեց, շատ լավ, չլուծվեց, ուրեմն պետք է այլ տարբերակ առաջ, այլ կերպ ասած ճգնաժամը պիտի լուծվի եւ դա Հայաստանի Հանրապետության շահն է պարտադրում։ Հասկանալի, պարոն Հովակիմյան, վերջին օրերի ամենամեծ սկանդալը կապված էր այնուամենայնիվ քաղաքապետարանի նվիրատվությունների հետ, խորհրդանում այդ եւ ոչ միայն այդ հարցով Լուսավոր Հայաստանի նախաձեռնությամբ քննիչ հանրաժողով է ստեղծվել, դուք ողջունում եք դա եւ
կաջակցեք Հայաստանին։ Իրականում այսպես եմ, այստեղ ողջունելու խնդիր չկա, որովհետև այդ սկանդալ շուրջ այսպես ենք, որ սենց եւ այլ բազմ քաղաքապետից սկսած, չէ, ընդհանուր մինչև վարչապետով այդ խնդրի մասին խոսել են, անդրադարձել են ամենայն մանրամասնություններով։ Այսինքն մենք կոնկրետ մեր իշխանությունը բոլորից ամենա շատն է շագրված, որպեսզի կոռուպցիոն ցանկացած, այսպես ենք նույնիսկ այն նշույլ անգամ հոտ է կոռուպցիայի, անգամ չգա պետական կառավարման անկախ։ Դեր դուք ձեզ ինչու է սաղմոկը եղավ։ Քաղաքականությունը, դեք քաղաքականությունը։ Այսինքն կար, տեսեք, նայենք Լուսավոր Հայաստանը մեր գործիքն է, տեսնում եմ, որ խնդիրը, տես, չէ, այն երբ որ ամառը աղբը, այսպես ենք, տենց կուտակում է փոսնել, ժամանակ իրանք սելֆի էին անում։ Այսինքն աղբի մոտ, այ տեսեք, չէ կարողանում քաղաքապետը, չի կարողում խնդիր լուծել։ Հետո խնդիրը լուծվեց։ Հետո իրանք իմանում են աղբատար մեքենաները, հետո պարզվեց, հետո իրանք պարզում են, որ այս խնդիրը տենց արագ լուծվեց, որտեվ իրանք հույսուն իրենք, որտեվ ամեն ինչ արել էին որպես քաղաքապետարանում ընդդիմություն, ամեն ինչ արել որպես այդ խնդիրը արագ չլուծվեր։ Իսկ այն հայտնի գնումների դեռ հունվարից ծայրահեռ պատմությունը հիշում եք, իրենք ամեն ինչ արել են որպես խմբակցություն, որպես այդ խնդիրը հնարավոր չլինի արագ լուծել։ Իսկ աղբահանության խնդիրը հնարավոր չի լուծել։ Դե քանի որ մրցույթը մինչև մրցույթը հայտարարել, մինչև մրցույթը հաղթող կլինի, մի հատ էլ այդտեղ կարելի է մրցույթը բողոքարկել դատական կարգով, որովհետև այ մրցույթի ընթացքում ինչու են ընտրվել, ինչու են ընտրել կամազները, ինչու օրինակ եվրոպական ավտոմեքենա, այսինքն ուզասեմ տարբեր թերեր կարելի է ինչ որ վարչարարության պրոցեսը երկարացնել, որպեսզի ու դա ըստ էության տեղի ունենում։ Այսինքն ըստ էության քաղաքի իշխանություններին պարտադրված էր մի իրավիճակ, որ իրենք չկարողանան արագ խնդիրը լուծել։ Եվ իրենք գիտեն, որ նաև չի խնդիրը արագ լուծել։ Ու կարելի է գնալ աղբման հետ, աղբի մոտ սելֆի անել, ասել, տեսեք, այ դուք ինչ վատն եք, չեք կարողանում, եւ այլ եւ այլ։ Սենց սիրուն տանել, բան անել, հա մի կողմից խանգարել, մյուս կողմից էլ բողոքել, թե ինչու խնդիրը չլուծում։ Հետո իմանում են, հետո խնդիրը լուծվում է, իրանք այլևս չեն կարողանում սելֆի անել, մեկ էլ հետո գալիս է հաջորդ փուլը, իմանում է, վայ, այդ խնդիրը որ լուծվել է, փաստորեն եղել է, լուծվել է նվիրատվությունների միջոցով։ Այ հա, եկեք իմել էստեղ, ախի եկ էս խնդիրը էսպես լուծել։ Հասկանում եք, ուզում ասեմ, դա նորմալ բնական երևույթներ են, հասկանում եք, այսինքն բնական երևույթներ են։ Մեր խնդիրը, տվյալ դեպքում որպես քաղաքական մեծամասն, այդ գործընթացները, այսինքն մենք հիմի պիտի իրավական դաշտը նախ ուսումնասիրենք, ուսումնասիրենք նաև դրսի փորձը, հասկանանք, թե այսինքն ինչ իրավական կարգավորումներ է պետք, որպեսզի այլևս այլ կերպ ասած, եթե որևէ գործարար, որևէ մեծահարուհի ցանկանում է քաղաքին նվեր տա, ինքը նվերը տա, ինքը այդ պրոցեսը այնպես լինի, որ որևէ մեկը չկարողանա դրանց այսպես են կարչել, հենց դա էլ ասում, որ նվերը ստացել է եւ չի ասել, որ Ալեքսանդր Սամվելի հետ։ Դե իրականում կներեք, էլի կներեք, եթե նայենք զուտ իրավական, հասկանում եք, եթե նայենք զուտ իրավական տեսանկյունից, եթե զուտ իրավական տեսանկյունից որևէ մեկը, նկատում եմ քաղաքապետ որպես պաշտոնատար անցել, իրավունք չունի ասի, որ մի ընկերություն, որի հիմնադիրը Սամվել Ալեքսյանը, որի հիմնադիրը չի հանդիսան, որի տնօրենը Սամվել Ալեքսյանը չի, Ալեքսանդ Հոլդինգից ստացել։ Ասես, չէ, ուզում ասեմ, եթե փաստաթղթերով նայում ես, փաստաթղթերով այդ ընկերության հիմնադիրը Սամվել Ալեքսյանը չի, ասած այս է, դուք պատկացրեք պաշտոնյայի վիճակը, որը որ, ասենք դու նույնիսկ եթե, այսպես ենք, գիտես, որ այդ ինչ որ, այսպես ենք, փող կապակցած է եւ այլ եւ, բայց չկա դրա իրավական ձևակերպումը, դու ինչ իրավունքով ես ասում, որը ես այդ պաշտոնյայի ընդդիմադիրը կարող չի հասկանում, ընդդիմադիրը ընդդիմադիրը կարա դա ասի, ավելին ասեմ, ընդդիմադիրը ինքը կարա, լրագրողը կարող է ինքը գրի, որ ասեն, գիտեք, մենք գիտենք, որ այս ընկերությունը փող կապակցած է, ինչ անի, պաշտոնատար անձը չի կարա, պաշտոնատար, որովհետև պաշտոնատար անձը դա հայտարարի, հետո այդ գործարարը մտնի դատարան, ասի, ինչ ես դու, ասես, ասած հայտարարությունը, հա, հասկանում եք, ուզում ասեմ, ի վերջո քեմ դա ասում, որ պարտադիր չի, ասենք իմի ինքը սկանդալային պատմություն, այսինքն ասենք այդ սկանդալային պատմության մեջ բացասական ինտոնացիաներ ա գնում եւ այլ, ասենք հակակարողություն ա գնում, չէ՞,
Հասկանում եք, քննի լուծում, ասում ես ինչու նկարագրեցի հին պատմությունները, որովհետև իրականում մեր, այսպես ենք, հակառակորդի ասեմ, մրցակից քաղաքական ուժերը ամեն ինչ անում են, որ Երևանի աղբանության քննիրը չլուծվի, այդ թվում, այսպես ենք, ներկայիս խորհրդարանական ընդդիմության մաս կազմող նախկին իշխանության, այսինքն բոլոր ով որ այդտեղ ազդեցություն ուներ, նկատում եմ բացական կարող էր ազդել, իրենց ազդեցությունը օգտագործում են, որպեսզի խնդիրը չլուծվի, եւ իրենք հույսով էին, որ խնդիրը չի լուծվելու, եւ իրան ի զարմանս իրենց խնդիրը լուծվեց, ու իրանք ես ենթադրում, որ իրանք երկար են, ասես ենք, մտատանջվել, թե այդ ինչպես լուծվեց, որի Պարոն Ղակյան, եվ այսպես մի բան էլ, քաղաքապետն ակնարկում էր, որ կամազների համար փող չունեն եւ նվիրատվությունները կարեւոր են վերջին հարցազրույցում, սակայն մյուս կողմից մենք տեսնում ենք, որ պետական ապարատում չափազանց շատ են պարգևատրումները, սա տարօրինակ չի սա։ Գիտեք, եկեք ես ես մի, չէ, եկեք ես մի հատ իրական մի հատ շատ շատ կարևոր թեմա, ու մենք միշտ այս թեմայի շատ բաց խոսենք։ Եթե մենք ուզում ենք Հայաստանում ունենանք աշխատավարձով ապրող պաշտոնյաներ, ու մենք պետք է արժանապատի վճարենք, հակառակ դրա լուծումը թալանչիներն են։ Հասկանում եք, արժանապատի, եթե մենք կարան, ես բան չունեմ ասում, կարան լինեն պաշտոնյաներ, որ նույնիսկ արժանապատի աշխատավարձի պայմաններում էլի աշխները կողք գցեն, բայց այդ իրավապահների խնդիրը նույն էլի արժանապատի աշխատաստացող իրավապահների խնդիրները դա բացահայտելն է։ Բայց ասում եմ, եթե ընդհանուր մենք համակարգը, պետական կառավարման համակարգը ուզում ենք այս մոդելի մեջ ունենալ, ուրեմն պիտի այդ ճանապարհը գնանք, ու այդ աշխատավարձով ապահով պաշտոնյան շատ արագ ապահովվելի է, որպեսզի ընդհանուր հանրության կեսահամակարգը բարձրանա, հասկանում եք, որ թոշակները բարձրանա, որ աշխատավարձը, այսինքն իր գործունեության արդյունքում այդ խնդիրը արագ է լուծվելու։ Հակառակ դրա մյուս տարբերակը, այսպես եմ, երրորդ ճանապարհի միջոցը այդտեղ չկա, հաջորդ տարբերակը դա կոռուպցիոն բուրգն է։ Այսինքն հիմի եկեք, այսինքն մենք հիմի որ տարբերակն ենք ուզում, ուզում ենք աշխատավարձով ապրող պաշտոնյաներ, որոնց որ արժանապատիվ աշխատարձանք եւ պահանջենք ամեն մի մանր սխալի վրա, հələ մի հատ էլ մունատ գանք այդ պաշտոնյաների վրա։ Պարոն Հովակիմյան, եւ մի այսպիսի հետաքրքիր բան, որը այսօր մամուլն էր գրել, Դավիթ Հաշինի նախկին թագապետ Ռուսլան Բաղդասարյանը բացահայտել է, որ Ռուսաստանի Դաշնությունից մեկ անձից գնում իրականացնելու միջոցով քաղաքապետարանի կողմից վերջերս ձեռք բերված թվով 5 կամազ մագնիսի աղբավակ ավտոմեքենաների գնման ժամանակ անհետացել է 60 միլիոն դրամ, այսինքն ես ճիշտ տեղակ չեմ ճշտել, դուք հետամուտ լինելու եք այս դա, այսպես ինքը իրականում ինքը, եթե այդպիսի հայտարարությունը ինքը ըստ էության հանցակազմ պարունակող հայտարարությունը, ու դա արդեն իրավապահների տիրույթում է, թող իրավապահները բարձր համոզված են, որ իրավապահների ուշադրությունից դա չի վրիպի, եթե այդ սենց ասած այդ ձևով, այլ հետոված անհետացել է, գումարը անհետացել է, այլ ինքը նկատի ունի, որ ինքը անձամբ զանգել կամաց գործարանին, անձամբ զանգելով չի, այսպես զանգելով չի, այդ բանը չի, այն հայտի պատմությունը, հասկանում եք, այն հայտի պատմությունը չի, որ ես շոկեբանիկում նստած էի, մի տեսիլք եկավ առաջս, այդ տեսիլք եկավ ինձ պատմեց, այսպես չէ, լավ, այդ փաստաթղթերով է, այդ ամեն ինչ փաստաթղթ, այդ չի լինում, հասկանում եք, այդպես զանգեցի ճիշտ չէ, այդ ամեն ինչ փաստաթղթերով է, այսինքն ինչ գումարը հատկացվել եւ ավտոմեքենաները ինչ գնով են ձեռք բերել, երկու թիպ պիտի համեմատ, երկու փաստաթղթ պիտի համեմատ, վեր եթե այս փաստաթղթի համեմատումս ու այդ մարդու ասածը չի լինում, տվյալ դեպքում այս մարդուն ինչ է սպասում, եթե ինք այս հետ, եթե չեմ սխալվում, քրեական գործով չի անցնում։
այդ նախկինների հասկանում եք իրենց էլ դե հիմի մարդիկ փորձում են ինչ որ ձևով մեզ փորձում են մեզ իրենց այսպես ասեմ իրենց ցեղից մի քիչ մեր վրա կսեն չի ստացվել միևնույնն է եւ շնորհակալություն ձեզ պարոն Մաքսիմ ես շնորհակալ եմ հիշեցնեմ որ մենք զրուցում էինք ազգային ժողովի իմ քայլախմբակցության անդամ Վահագն Հովակիմյանի հետ